Ընդամենը մի քանի օր հետո հուլիսի 10-ին Ալեքսանդր Սպինզարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի կունենա հանրահռչակ սոպրանո Հասմիկ Գրիգորյանի մենահամերգը, նվիրված հոր մեր լավագույն օպերային երգիչներից Գեղամ Գրիգորյանի հիշատակին։ Այսօր օպերային թատրոնում լրագրողների հետ հանդիպման ժամանակ Լիտվայում, Վիլնյուսում ծնված երաժշտական կրթությունը թե այնտեղ, թե Իտալիայում ստացած, հետագայում աշխարհի լավագույն բեմերում օպերային արվեստի համաշխարհային գլուխ գործոցներում իր կատարումներով փայլած, այսօր արդեն 39-ամյա սոպրանո Հասմիկ Գրիգորյանը շեշտում էր, որ բնականաբար երաժշտության հանդեպ սերն ու ոգևորությունը հորից ու մորից է ժառանգել։ Մայրը լիտվացի հանրահայտ սոպրանո Իրենա Միլկիևիչուտեն է։ Աշխարհահռչակ երգչուհին ասում էր, որ հայրն իր համար Հայաստանն է մարմնավորել։ Այս համերգն ինձ համար չափազանց կարևոր է, ասում էր Հասմիկ Գրիգորյանը, և շեշտում. Эти три года, которые на самом деле Я все посвящала папе каждую свою работу продуктивными для меня. Верчин 3 տարիները հորս եմ նվիրել։ Թերևս այդ է պատճառը, որ դրանք այդքան արդյունավետ են եղել ինձ համար։ Երկչույին ընդգծում էր, որ իր համար չափազանց մեծ ուրախություն է հանդես գալ մեր օպերային թատրոնում, որտեղ հայրն է աշխատել ու ստեղծագործել, եւ որտեղ նրա հետ այսքան շատ մարդ է շփվել, եւ հիմա էլ իր համար անչափ կարեւոր է հանդես գալ այս թատրոնում, որի համար հայրը շատ ուրախ պիտի լինի։ Я его помню, я его так люблю. Ես նրան հիշում եմ եւ սիրում, ասում է երգչուհին, որի ծնողներն ամուսնալուծվել են, երբ ինքը 1.5 տարեկան էր։ Я помню, он когда ещё была маленькая. Հիշում եմ, երբ փոքր էի, հայրս մի շատ պարզ, բայց իմ կյանքում երբևէ լսած ամենահաճարեղ միտքն ասաց. Կյանքը պետք է ապրել այնպես, որ մարդիկ քո անունը ժպիտով արտաբերեն։ Чтобы люди, произносящие твое имя, всегда это делали с улыбкой. Я покрей, да, чей хазган, бац, и майн дарцеле, инцамар пацарцак каревор. А чапазанс бат пильсопайка хандит. Самой большой философии моей жизни, потому что это на самом деле очень сложно. Երկչույն պատմեց, որ բոլորին վերջերս է վերադարձել Իտալիայից, որտեղ լասկալայում է հանդես եկել չափազանց բարդ դերերգով, Կոնգոլդի մեռած քաղաքը օպերայում, այնուհետև մասնակցել է Ռիխարդ Շտրաուսին նվիրված փառատոնին, Երևանյան համերգից ամչապես հետո կմեկնի հյուրախաղերի Լոնդոն, Ռիգա, Զալցբուրգ և այլն։ Հարցից թե արդյոք առաջիկայում մեր օպերային թատրոնում երկչույն հանդես կգա որևէ օպերային բեմադրության մեջ, ասաց, որ դա կարող է տեղի ունենալ առնվազն 5 տարի անց, որովհետև առաջիկա 5 տարիներն ամբողջովին զբաղված են։ Եվ եթե այսօր պայմանավորվեն, այո, 5 տարի անց նա կարող է հանդես գալ այստեղ որևէ օպերային բեմադրության մեջ, որը սակայն բոլորովին նոր պիտի լինի և հենց իր համար բեմադրված։ Ես այլ կերպ չեմ աշխատում, ասաց աշխարհահռչակ սոպրանո Հասմիկ Գրիգորյանը։ Դեսք օպերայի թատրոնի գերազանցական ղեկավար Կոնստանտին Օրբելյանն էլ հավելեց, որ իրենք արդեն իսկ այդ մասին մտածում են, բայց մինչ այդ չէին կարող չկազմակերպել Հասմիկ Գրիգորյանի մենահամերգը։ Հասմիկ Գրիգորյան ձեզ վ Արմենիի վ ռոդնոմ օպերնոմ թատրի Հասմիկ Գրիգորյանը Հայաստանում է, հարազատ օպերային թատրոնում, անչափ ուրախ ենք, որ նա ժամանակ գտավ այստեղ հանդես գալու համար համերգով նվիրված իր հանճարեղ հոր հիշատակին, հուսանք, որ նրա հանճարեղ մայրն էլ ներկա կգտնվի հուլիսի 10-ին կայանալիք համերգին։ Հասմիկ Գրիգորյանը հաղթահարում է իր անձնական Էվերեստի բարձունքները, և մենք բոլորս անչափ ուրախ ենք նրա մեծ հաջողությունների համար։ поднимается на свой личный Эверест, и очень рад за все ее потрясающие успехи.